Դե ես արդեն հուսահատվում եմ, որովհետև այսպիսի կապով չի լինում ոչ աշխատել, ոչ միանալ ձեզ, ոչ մի նորմալ կոնտակտի հնարավոր չէ դուրս գալ այսպիսի կապով։ Ասեք, ինչպես վարվենք։ Մենք Հայաստանը բնակներս։ Թեև ասում են ամբողջ աշխարհում է վատացել կապը, որովհետև պարզ է, որ ծանրաբեռնվածությունը անհավանական է, եւ գուցե դա է պատճառը, որ ուզում են տանել 5G-ի, ես չգիտեմ, բայց իհարկե սա որ է։ Աշխեն ջան, ներողություն եմ խնդրում, նորից կապվում։ Ասոս է, որ մեր նախնական խոսակցությունը մնաց, չգիտեմ որտեղ, Աշխեն։ Ես ներողություն եմ խնդրում, որովհետև ահա որ վատ է կապը։ Չգիտեմ հիմա մի քիչ լավացավ թե չէ, բայց կտրտվում էր ու քո խոսքի կեսը չէր լսվում։ Ահա, բարձր է, իսկ ինձ թվում էր, ես նես լավ խոսում եմ։ Դու շատ լավ խոսում էիր, ինչպես եւ հիմա, բայց մեկու մեջ տարերը կտրած։ Այ հիմա ոնց որ լավ է, գիտես Աշխ։ Այ լավ է։ Եե, մի քիչ շտկվեց։ Ազենի ջան։ Մարդկային դարձավ։ Աշ, ես մոտ ամեն օր արթնանում եք ու մի նոր օրենք չգիտեք, բայց դիմակները կարող եք նաև ձեր այն ոճային դիմակներից, չէ՞ գրել։ Այո, ու չեն պահպանում վտանգը, որ կարող է բակտերիա անցնել ներս, այնքան որ դիմակ են դնում դա ձևական բնույթի։ Երևի իրենք էլ չեն հավատում, մարդիկ իրար ցից ոչ օրենքի շրջանակում չեն հավատում, ինձ թվում է, բայց ես ճիշտ ասած շատ հավատում եմ, որտեվ մոտերի մարդիկ ունեմ եւ այստեղ եւ այդ Հայաստանում, որ վարակվեցին, պարկեցին, բավականին լուրջ թոքաբորբ էին տանում, այնպես որ ճիշտ ասած վախենալ պետք է։ Չէ, իհարկե պետք է, եւ պետք է զգուշանալ ու կիրառել բոլոր հնարավոր միջոցները, ավելին, վերջի եթե օրենքը կա, երևի մի բան գիտեն, պետք է ենթարկվել, երևի։ Այո, ասում եմ մի քիչ ուրճացրած է չափերը։ Երևի մենք փոքր երկիր ենք, ավելին շոշափելի են վնասը։ Այստեղ շատ մեծ է եւ մարդկանց հնակը շատ է եւ տարածքը մեծ է։ Մարդիկ սոցիալական հերավորության վրա էին ապրում, ի տարբերություն մեզ հայերով ավելի ջերմ ենք։ Իրենց համար կարծես թե դա նույնը։ Միայն ջերմությունը չէ, այն դեպքում, երբ դու տեսնում ես, ասենք, նեղ իրար վրա լցված տրանսպորտը, հա, մարդկանցով լեցուն, որքան էլ մենք ուզենանք պահել այս դեպքում հեռավորություն, մարդը որ օգտվում է տրանսպորտից, ցավոք սրտի ունի այդ խնդիրը։ Վտանգված է։ Իսկ այստեղ այդ տրանսպորտը անձնական է, անգամ տան անդամները այդ դեպքում մեկուսացած են իրարից։ Դու մետրո չես նստել լայում երբեք։ Լայում չեմ նստել, չէ։ Իսկ ավտոբուս։ Ավտոբուս նստել եմ։ Ավտոբուս նստել եմ, շատ կար, շատ բան, ճանապարհային այդ կանոնները ընդհանրապես երթևեկությունը կարգավորված է այստեղ, հիանալի է, այնքան կարգավորված, որ երիկուն, որ իրենք քո համար է ստացած, մարդու ապահովությունը շատ-շատ է այստեղ արժեք տրվում մարդու ապահովությանը, ամեն ինչ արել են, որ մարդը չվնասվի։ Այդ առումով այս երկիրը ավելի հեշտ է։ Աշխեն, իսկ կարող ա քո Wi-Fi-ը, որ դու դրսում ես, շատ է կտրտվում ու որ ներսում լինես, քիչ կտրտվի։ Դա ես հիմա, գիտեք, մի վարկյան ես փոխեմ իմ։ Չեմ լսում քեզ ուղղակի։ Եվ իհարկե պետք է զգուշանալ, եւ իհարկե եթե մանավանդ մարդաշատ վայրերում եք, վստահ եմ, որ դիմակի կրելը գոնե ինչ որ չափով կարող է ապահովագրել, գոնե ինչ որ չափով, եւ ամեն դեպքում պետք է պահել որոշակի կոնկրետ կանոնները սոցիալական կոչված դիստանցիայից, մինչեւ ոչ այդքան մարդաշատ վայրեր գնալ։ Բայց մաքուրոթին աշխ ես վստահ եմ, որ եթե չգան իրար քթի, հաստատ մաքուրոթին այդքան ինչ որ մեծ երևելի խնդիր չի։ Հա, մի քիչ ապահով է, ինձ ասած հանգիստ են, այո։ Դե ինչ կարող ենք անել, անենք, գոնե չվնասենք բժիշկների աշխատանքին, որովհետև տարապում են մարդիկ, որով իրենց ընտանիքներում չեն լինում, գոնե մենք օգնենք, չէ՞ դե չեն կարող, գոնե եթե գոնե չխանգարենք։ Այո, այդ հաստատ օգնել պետք է չխանգարելով գոնե։ Ես այստեղ մեկը գրում է, Փարիզում չեք տեսել տրանսպորտը, ոչ թե չեմ տեսել, այլև օգտվել եմ բազմիցս, եթե այստեղ եսի մեքենայով եմ, ապա Փարիզում շատ ավելի դաժան է, որովհետև Եվրոպան այլի խիտ է, ուղղակի այս էտապում փորձում են ինչ որ մի կերպ, հետո մենակ Վերգետնյա չէ, ասենք մեզ մոտ օրինակ, եթե լիներ մետրո, եթե լիներ, ասենք սովետական ժամանակ,
Հա, մետրոն մինչև Մասիվ գնար, ընդիր բան կլիներ։ Այն ժամանակ ես որպես ուսանող շատ սիրով կօգտվեի։ Բայց դե, Ստրանայթ Ամերիկա, Լոս Անջելես։ Աշխեն Կոստանդյանը իմ այսօրվա հյուրը, դիմահարդարման շատ լուրջ ու լավ վարպետը, շատ գեղեցիկ ու հետաքրքիր ոճով, բայց Աշխեն, հարցս միանգամից քեզ տամ այսպեսի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մի առանձին երկիր է, եւ Լոս Անջելեսը, որը վաղուց քաղաք չէ, էլի մի առանձին երկիր է ինքն իրենով։ Այդ ասես LA-ում ինչ որ հատուկ ձև կա մեյքափի։ Քիչ շատ։ Դա ինչ է, ոչ մոդա, չգիտեմ, ինչ որ մեկի տրենդը թելադրած։ Իմ կարծիքը կարող եմ ասել, որովհետև դեռևս ինձ համար էլ դա հարց է, բայց մարդիկ շատ երկար աշխատում են ամիսներով դիմահարդարումի հասցում օգտվել գոնե առօրյայում, շատ զբաղված լինելու պատճառով իրենք վազում են, այնքան որ լվացվելու, լողանալու խնամքի միջոցները կարգավորում են ու պատանկի, ու ինձ թվում է, երբ որ միջոց այդ ամբողջ կարոտը հանում են այդ օրվա մեյքափից եւ բացի այդ այնքան ուշ ժամի են հասնում միջոցառման սրահ, այսինքն 9-ին, 10-ին, որ շատ մութ է եւ այդ մթության մի քիչ շատ մեյքափը նորմալ է դիտվում։ Եվ երբ որ իրենք իրենց այդ տեսքին սովորում են, որ իրենց պատրաստված տեսքը դա է, արդեն սովորուց են համաձայն, սկսում են անընդհատ դա անել։ Հետո մեյքափ արտիստները էստեղի նյութը վաճառելու նպատակով շատ են պրոպագանդում, որ ամեն ինչ ձեզ պետք է, եւ մարդիկ էլ լսարանը հետեւելով այդ իրենց լսարանը, հետեւելով տվյալ մեյքափին վազում են հետևից, ու ինձ թվում է, ես էստեղ հենց դրանով մի փոքր պետք է տարբերվեմ, որովհետև իմ ձեռքը սովոր չի շատ չափից շատ անելուն։ Իմ ամենաշատը դեռևս էստեղ նորմալ է համարվում։ Ես դրանցով վախ ունեմ դեռ, բայց իրենք դեռ կարող են կրել։ Նազրանի ջան, մի վախացնեմ։ Այս այս այսպես եմ ուզում գոնե լինենք։ Ես ճիշտ չեմ համարվի այդքան շատ ներկող մեյքափ արտիստ, որովհետև ես Հայաստանում գուցե տենց դիտվեմ, բայց այստեղ։ Եվ կորոնավիրուսի ժամանակ շատ բան փոխել է։ Արդեն բակային միջոցառումները ման շատացել են, մեյքափի կարևորությունն էլ է նվազել, ու ես շատ ուրախ եմ դրա համար։ Հարց. Այ ինձ թվում է հակառակն է տեղի ունենալու։ Օրինակ մենք հայերս, անկախ նրանից թե որ երկրում ենք բնակվում, առավելապես սիրում ենք ընդգծել մեր առանց այն էլ բնությամբ ընդգծված աչքերը։ Ես չէի ասի, որ ինչպես արաբուհիներն են անում կամ պարսկուհիները, բայց մենք էլ մեր հերթին սիրում ենք ընդգծել, ոչ այնպես, ինչպես եվրոպացիները։ Հյուսիսային, հա, կողմի Եվրոպայում նկատում եմ։ Հիմա ինձ թվում է, որ այս դիմակների առաջ գալով մենք սկսելու ենք էլ ավելի ընդգծել աչքերը, որպեսզի գոնե մի բան դեմքի վրա ունենա արտահայտություն։ Որ անդեմ չմնանք։ Բայց ես թարթիչների այս լիցքերը, բան, ամեն մշտական պատրաստման որ շատացել են, որ երկարատև են թարթիչներ, հոնքեր, բոլորը պատրաստ են տանից դուրս գալիս։ Այդքանով քչացել են դիմահարման նյութի օգտագործումը, օրինակ այդ ձենը, այդ ստվերաներկե կամ մատիտներ քչացրել են, բայց հայացքը միևնույնն է ստեղծել են նոր։ Ու մենք, այո, ճիշտ ես ասում, Նազենի ջան, որ մենք աչքերին շատ տեղ ենք տալիս, որտեղ խաչմերուկ լինելով Եվրոպայի ու Ասիայի մեջտեղում սիրում ենք եվրոպական մաշկ եւ սիրում ենք ասիական սիրտեր։ Այդ միջինը մենք երևի խաչմերուկ ենք, ու դիմահարդարման մեջ ես փորձում եմ անընդհատ գտնել այդ միջինը։ Այս դեպքում մաշկը լրիվ դուրս է եկել իմ աշխատանքից, բնականաբար աչքերին տեղ կտամ, բայց անհասկանալի սիտուացիա է, Նազեն ջան, ես չգիտեմ, նույնիսկ այդ աչքը պետք է թե չէ։ Աչք միշտ է պետք։ Բաց, հարցերը կարող եք ուղղել, Աշխեն ինձ ձեր հարցերն ուղղեք, քրքրենք նրան եւ մանավանդ նա կտա շատ լավ խորհուրդներ։ Աշխեն, այ դու ասում ես, չէ, դրած թարթիչները կամ չգիտեմ, դաջացոնքերը կամ գիտեմ, ինչ որ կպցրած ծշերը, ինչ որ ամեն ինչը համվում դնվում է այսօր, բայց դրվում է։ Արդյոք այս հիգիենայի հետ կապված այդքան նրբանկատ ժամանակաշրջանում չեն ուզում, որ աչքը մնա ինքն իրենով, թեկուզ 5 թարթիչ, բայց իրենը։ Կողմ եմ հիմա, գուցե ես իմ աշխատանքին հակասում եմ, աշխատանքից նպատակին, բայց ես այնքան սիրում եմ մերկ
երիտասարդ մաշկ, երևի ավել շատ պետք է խնամեն, զբաղվեն, այդ չէ, ի՞նչ է մեզ վախեցնում, երբ մենք մեյքափ ենք անում, մենք չենք ուզում ծերանալ, ուզում ենք առողջ հայացք ստանալ, չէ, սենց բարձրացնում ենք վեր, ամեն ինչը բարձրացնում ենք դիմահարդարման միջոցով։ Եթե այս ազատ ժամանակը օգտագործենք խնամվելուն, դիմակներ, տարբեր ձևի բաներ, գուցե եւ այդքան կարիքը չունենա օրեն ձգելուն։ Այստեղ մեկը գրել է ստվերաներ կտուշն է, չէ՞, ստվերաներ կը ծենն է, ծենն է։ Ստվեր, ստվեր։ Ստվերն է։ Տուշը ո՞րն է հայերեն։ Սնգույրը չի։ Նազենի ուր է, սպասիր չտեմ ճիշտ։ Ես, այդ, ես որոշ տերմինալոգիաների թարգմանությանը կողմ չեմ, ինչու։ Որովհետև Սանրա բեռնում է եւ դու չես կարողանում գտնել։ Հիմա վերջի մեյքափ արտիստը պարզ է, որ դիմահարդարն է։ Բայց մենք չենք թարգմանել, մենք ստեղծել ենք ուրիշ բառ։ Այդ առումով սնգուր։ Ո՞նց է թարց չաներ։ Նման մի բան։ Տուշ։ Տուշ։ Սեվալինու։ Թարցչաներ, քե էստեղ գրեց Ռոզա Թադևոսյանը օգտակար թարցչաներ, այդ թչեի վրա արդեն լրիվ բեմական խոսքի վարժություն է դառնում։ Այո, պետք է ուղենք մենք։ Սևաներ, սևաներ, թեև տուշը լինում է նաև կապույտ, կանաչ, չէ՞։ Այո, եւ ամենա երևի հին դիմահարդարման միջոց որ տղամարդկանցից է սկսել օգտագործում։ Կներես Աշկյան, այստեղ Դանիել Կարապետովը գրում է, пожалуйста, բոկ ու վեհիր, пожалуйста։ Բոկային են ուզում անընդհատ եթեր հրավիրեն։ Բոկը Բայկինսկի։ Աշխեն, հարց է տալիս մեր օկտատերը, Հասմիկ, ասում է, խնդրում եմ խորուր տվեք 4 մաշկի վրա բազա, որը միևնույն ժամանակ մաշկին ծանր չլինի եւ խոնավեցնի տոնայինից առաջ։ Խնդիր հարց։ Շուկան հեղեղված է բազաներով։ Ես կարող եմ ասել իմ սիրած Սաուրը Մերսիեի բազան է, բայց Նազենի ջան, դա եվրոպեական ազդեցություն, ընդամենը մի մեյքափ կարող է ես օգնել, մի մեյքափի ժամանակ, հետո դու նորից 4-ից 4-ից, ինձ թվում է ամենալավը 4 մաշկը խորքային խոնավեցում անելն է, որ հետո նույնիսկ բազա չի կարող։ Եվ հիմա շատ փառք աստու լավ միջոցներ կան, մեզոթերապիային շատ կողմ եմ, որի արդյունքում այդ բազանը չեկնի, որտեղ բազանը ինքը արդեն շերտ է, թվում է թե դա լավացնում է տոնայինի ազդեցությունը, բայց չէ, դա դիմահարդարների համար ստեղծել է, որպեսզի հաճախորդը նստելիս երկար բարակ չբացատրեց, թե ինչ խնդիրներ ունի նա, այլ ռոպեական դիմակի տեսքով դու ինքդ 5 րոպեում խոնավեցնում ես, կարգավորում ես մաշկը քո աշխատանքար եւ ճանապարհում ես առողջապահի թեկուզ ինքնասիրությունը մի փոքր նեղացնելով վիրավորելով, գուցե թվա, որ ինքը դու դիտավորյալ ես անում։ Այդ բազա բառը այդտեղից ստեղծվել է։ Ես նույնիսկ մեյքափներն եմ, որ առանց բազա եմ անում, որովհետեւ կարծում եմ, որ շերտին վատ է, եւ նա դու եթերներից պետք է ինձ ու մայ մասածը փաստես, որ հետո դա փայլում է ավելորդ, իսկ երբ որ տոնային քսուկն է ու բարակ շերտով, տոնայինի շերտը կարող է հենց բազա հանդիսանալ, երկրորդը գույն ու ավելի երկար էֆիրին դիմանալ, եթե մարդը էֆիրային աշխատանք չունի, չի գնալու եթեր, ոչ մի տենց էկրանի աշխատանք չունի, նույնիսկ այդ բազան իմաստ չունի, խնանված մաշկ երեկոյան առավոտը տոնիկով մաքրված եւ դրած շատ թեթև ներփակուք, տենց որ կարողանան գունային երանգ, թե BBCC-ի տարբերակով հերիքերի բարորիայի համար։ Հաստատ է ծանր տոնայինները հերանիցում են մաշկի, ես օրինակ խորուրջ չէիք չեն դուրս են տոները, այլևս դրա կարիքը չկա։ Աշխեն, երբ որ ես փոքր էի ավելի եւ դեռ չունեի շատ բաների հնարավորություն կամ գրեթե չունեի, ես հիշում եմ ինձ շատ տարիներ առաջ մի հետաքրքիր աղջիկ, որը համարվում էր բարպետ արդեն այդ ժամանակ, դիմարդարում արեց ինձ ու ես նրանից սովորեցի շատ կարևոր բաներ, հա, ինչ որ նյուանսներ։ Նա Հրանուշն էր։ Ու ես թեև մեյքափ արտիստ չեմ, բայց միշտ ասում եմ, իմ ուսուցիչը եղել է Հրանուշը։ Հետո իհարկե ես անընդհատ իմ դեմքին սովորել եմ, բայց ես մեյքափ արտիստ չեմ, ես ուղղակի ինքս իմ դեմքը ճանաչում եմ։ Ո՞վ է եղել կամ ովքեր են եղել քո ուսուցիչները եւ կան դպրոցների տարբերություններ դիմահարդարման, հա, դպրոցների տարբերություններ, որոնք դու կարող ես նշել, այ այս դպրոցը ինձ սիրելի է, այս մյուս դպրոցը այդքան ես չեմ ընդունում։ Դե մի
սոլիդար կգտնվեմ հիմա ու չեմ ասի ու չեմ սիրում, բայց կան շատ չսիրած դպրոցներ, բայց իմ ճանապարհը կարող եմ ասել, Ասա լավ, մի քանիսը կասեմ, ես մի քիչ ձեռագիր կնկարագրեմ, պարզ կլինի։ Նազենի ջան, Հրանուշը իհարկե ժամանակին արել է գյուտ, գյուտ Հայաստանի համար, ստեղծելով մի աշխարհ ինդուստրիա զարգացնել, որի արդյունքում կանք բոլորս եւ ընդհանրապես։ Հիմա արդեն մի քիչ դժվար որից ասել, որովհետեւ համացանցը բոլորի ուղղությունը դարձավ, բայց կար ժամանակ, երբ որ կարծես թե նազենի չեմ սխալվում, մենք համատարիք ենք, մոտավորապես նույն ժամանակի մասին ենք խոսում, ու իմ համար էլ Հրանուշը եղել է այդ կարևորագույն ուսուցիչներից մեկը, ու ի միջև վերջ երևի, որովհետեւ նա ինձ, գիտեք ինչ է արել իմ հետ, նախ սկիզբ ասեմ, աշխատում էի Աբովյան քաղաքում 9 տարի, երբ որ արդեն միացա Հրանուշի թիմին, բայց մինչև այդ ինձ սովորացել էր գրիմյոր Աննա կար, որից գրիմի հնարքներ նկարել, մանկուց շատ մանկուց երասել եմ, շատ սիրում եմ, եւ կոնկրետ դիմանկարչությունն է ինձ հետաքրքրել, ու քառակուսի այն մեր կանաչ տետրերի վրա, 12 էջանի տետրերի վրա ես դեմք էի նկարում, ու եւ այդ համաչափությունը աչու ձախի հայացքի արտանկարներ էի անում, բան տենց իմ համար շատ հետաքրքիր, բայց քանի որոշել էի դառնամ բանասեր, դա երկրորդ պլանում էր։ Հետո ստացվեց այնպես իմ կյանքում, որ ես պետք է աշխատեի, ու աշխատելու ընթացքում էլ նաև սովորեի։ 9 տարի այդպես գնա Օտայքի մարզում ես եղել եմ բավականին հաջողված ֆարկաստ, ու ես այնքան շնորհակալ եմ մարդկանց այդ վերաբերմունքին, գուցե եւ քիչ էին մարդիկ, աշխատողները ինձ այդպես լավ էին վերաբերվում, ինձ ամեն օր կրթում էին այդ հաճախորդները, եւ եկավ մի этап, որ պետք էր դա դարձնել ավելի պրոֆեսիոնալ, ու ես լսելով մարդկանցից էլ կարծիքներով, դա չկար համացանց ամենից դեպս ինձ համար, գտա Հրանուշին, ով իմ կարելի ասել մասնագիտական դասը մի աստիճան բարձրացրեց։ Ես էլի աշխենն էի, բայց Հրանուշի աշխենը չէի։ Ես դա պատվով գրել եմ տարիներ շարունակ, ու Հրանուշից շատ բան կարելի է սովորել, պետք է նրան շնորհակալենք որպես հիմնադիր, եւ ուրախ լինեն այն մարդիկ, ովքեր մի օր լավ ուսուցիչ եղել են։ Ես դիմահարդարման հետ կապ ունեմ միայն այնքանով, որ ամեն օր ինքս ինձնով պետք է զբաղվեմ ստիպված, ոչ լավ կյանքից, որովհետև դու չգիտեմ որտեղ ես, Հրանուշը միշտ զբաղված է, ես չունեմ ժամանակ իրականում։ Տանկը սարսափելի դժվար է ժամանակի առումով։ Այո, ճիշտ ես ասում, Նազեն ջան, ես էլ շատ բան եմ սովորում, միայն մեյքափ չեմ սովորել։ Ճիշտն ասած, Հրանուշից կարելի էր սովորել վարքագիծ, վարքագիծ ինձ թվում է։ Ու ես դա հմտորեն արել եմ, ես ինձ թվում է գերազանցիկ աշակերտ եմ եղել։ Աշխեն, ես հիշում եմ ոնց էիր դու հուզվում, երբ պատասխանատու ինչ-որ համերգի կամ ցանկաբաշխության համար պետք է անեիր դիմահարդարում, ու մանավանդ այն մարդկանց, որոնք քիչ թե շատ ավելի զգայուն են, որ հա ծոր կնած կամ ուղիղ։ Ես այնքան եմ այնքան սիրուն էր այդ քո հուզմունքը, այնքան հաճելի եւ պատասխանատու եւ նույն ժամանակ։ Հիմա էլ եմ տենց վերաբերվում ճիշտ ասած, միշտ իմ աշխատանքին շատ լուրջ եմ վերաբերվում, որովհետև գիտես, մի կարևոր ասեմ, այդ դեմքը 25 տարի իր մոտ է, ինձ մոտ։ Ես իրավունք չունեմ խախտեմ այն ուտամ այն հայացքը, որը կպարտեցնի իրեն իր աշխատանքում։ Իրավունք չունեմ, ես դրա համար շատ զգուշ եմ վերաբերվում ու շատ լսում եմ, որովհետև որ լսում ես, կարծես թե հաճախորդը համ կրթում է, համ օգնում է, համ էլ ստանում է իր ուզածը քո ձեռքերով, մի քիչ ավելի հեշտ է, չէ՞, դիմացին անել, քան ինքդ քեզ տեղ արանքներ կամ որ չինք դերես մեզ լավ, իհարկե դա ձեր մասին չի, ասեմ ինչ։ Չէ, հաստատ ավելի, ես ավելի մեծ հաճիկով նստում եմ, երբ մասնագետ եմ, արջեր ես նստում ու վայելում եմ, ոչ միայն հետո ստանում եմ շշմելու արդյունք, որովհետև դու նախ քո բոլոր միլիմետրը անգիր գիտես, դա շատ, հա, իրոք միլիմետրերը շատ հաճախ, ու ես բոլորին վերաբերվում եմ որպես Նազենի, որ այդքան գիտի իր մասին ամեն ինչ, ու մեկ-մեկ հանդիպում եմ կարծիքի, որ դիմացին փաստորեն չէր հետաքրքրում, ես կարայի ուրիշ բաներ մեկ էր իր համար, բայց իմ առաջ բոլորը տենց գիտակ Նազենիներ են նստած, ես երևի ժամանակ նույնիսկ գերա գնահատում եմ այդ պահը, բայց միևնույն է, դա ինձ պահում է իմ աշխատանքի ֆորմայի մեջ, ապահում ես դրանից հաճույք եմ ստանում։
Շնորհակալ եմ, այստեղ մեկը հարցրել է, մի բան հարցնեմ, ինչի է ձեզ մոտ ցերեկ, իսկ մեզ մոտ գիշեր։ Հարգելի, հավանաբար դուք դպրոցական եք, բայց պետք է դասը սովորեք, որ երկրագունդը կլորը եւ այն պատթվում է։ Բակի թեմայից դուրս։ Ու կարթա Վիկիպեդիան նայեք, ավելի մանրամասն խնդրում եմ, կամ բացեք ձեր դասագրքերը, սովորեք դասը բալիկ ջան, այս ժամին։ Հիմար հարցերով մի խճող եք մեր կանացի խորը զրույցը։ Աշխեն, աշխեն։ Երբ ես դու խոսում ես, ես լռում եմ, որովհետև եթե խոսեմ, քեզ չենք լսի ու հակառակն է, այստեղ իրար վրա են հակտում, դրա համար կներես, եթե հարցստամ ու լռեմ։ Նայ, աշխարհում հազար ու մի ձև կա, հա, դիմահարդարման։ Կա տրենդ հստակ, որը արդեն սահմանված է 2020 թվականի կամ արդեն 21 գրողը տանի, վերջացա 2021-ի համար։ Կա ինչ-որ հատուկ տրենդ, ասենք ինչպես տարիներ առաջ կարմիր շերտներն էր, հետո վարդագույն ստվերաներքն էր, հետո քիչ թարթիչներ, հետո խիտ թարթիչներ, ինչ է սպասվում այս տարի։ Ինձ համար կոնկրետ որ կոկ տրենդերը գալիս են 4 ուղղությամբ գոնե, եւ դու կարող ես ընտրել, որ ուղղությամբ ավելի ակտիվ աշխատես։ Համենայն դեպս ինձ համար կլինի գունավոր այդ տուշը եւ վերաներկը ցենց հստակ հոց գծով ներկած, այսինքն զգացողություն ստեղծել, ոչ թե բլենդեր, այլ մի շտրիխով հայացք ստանալու էֆեկտը կօգտագործեմ անպայման։ Ինձ թվում է կմերկացնեմ աչքերը թարթիչներից, որովհետեւ հոգնել ենք այդ ծանրաբեռնված ես ինքս այն մեյքափ արտիստներից եմ, ինձ համար ճիշտ ասած չկա մի բան, որ ես չեմ սիրում, պետքա դա եմ, պետքա նա եմ անում, բայց նախասիրությունն եմ, իմ համար պայմանն է երիտասարդ մնալ, իսկ գույնը միշտ պահում է երիտասարդ, ես անպայման այդ տրենդը կպահեմ eyeliner-ներով ու գիտեք ինչ, նեոնային չէ, ավելի sense պասիվ, ասեմ, պասիվ պաստելային գույներով, վարդագույն, հեղին, պատկերացիք, այսինքն որ փայլ չունենա, նեոնի պես աչք չծակի, բայց ինքը զգացողություն ձիք ու ջահել կոպերի։ Եվ մաշկը հարակեցնեմ շերտը։ Աշխեն, ինչպես տարավ կամ ինչպես ընդունեց քո դիմահարդարման մեջ խորանալու փաստը ամուսինդ։ Այ դա կրկիր բան։ Ուրեմն ես ու ամուսինս մի դասարանից ենք։ Ու դասարանում եղել ենք, այն միշտ ամեն դասարան ունի իր 5 հոգան, գոնե լավ սովորողների խումբը։ Մենք այդ խմբի մեջ էինք, ի պատիվ ինձ Էդգարը նույնպես շատ լավ է սովորել դպրոցում, որի համար ես վստահ եմ, որ գոնե զավակներս լավ գենից են։ Շատ ու Էդգարը պատրաստ էր դրան, որտեղ ինքը ամեն ժոպե ներկա էր իմ կյանքում ինչա կատարվում, եւ իհարկե չզգաց ես երբ դարձա դիմահարդար, որտեղ նպատակը ի սկզբանե այդպեսին չէր, կա մի խորը եւ ինձ համար մի քիչ տխուր պատմություն իմ մկրտության հարցում, գուցե երևի առիթ չենք ունեցել, նույնիսկ ես ասած չեմ լինի, կամ գուցե չգիտես, ես 12 տարեկանից սկսած անընդհատ մեր տանը կորուստներ են եղել երիտասարդների, ու ես մեկ-մեկ քո պոստերը կարդալուց շատ ավելի խորն եմ հուզվում, քան պետք է, եւ նույնիսկ չեմ կարողանում արտահայտվել, որովհետեւ այդ զգալը պետք է, լիված չենք ցանկանում զգան մարդիկ։ Ուրեմն ես տարիքը, որ պետք է ընդունվեի համալսարան, Էդգարը ընդունվեց բնականոն հունով տնտեսագետա, իսկ ես ստիպված էի աշխատել, որովհետեւ եղբայրս, երկու եղբայր եմ կործել ու արանքում հայրս, իսկ այդ եղբայրները չեն եղել ուղակի սովորական եղբայրներ իմ տարիքից, կամ 2 տարի մեծ, կամ 2 տարի, ես 17 տարի փոքր եմ, ուշ երեխա, եւ ես իրենց երեխաների ավակն էի համարում, եւ մի խոսքով չգիտեի, ես հիմա թորների մեծ եմ, թե երեխաների փոքրը, արանք դու կործրել ես իրականում մի քանի անգամ ծնող, 3 անգամ կործրեցի ու ինձ պահելա մեծ եղբայրս, ու իմ մոտ եկած որ 17 տարեկանում համասրան հնարավորություն այլևս չկար, ես պետքա աշխատեի, եւ 20 տարեկանային հենց ինքը արդեն չկար, մի խոսքով իմ մոտ լուրջ պատասխանատվության զգացում էր, ընտանիքը մի կերպ պահելու, եւ Էդգարը երբևէ չի խանգարել դրան, այլ ինչով կարողացել օգնելա, նույնիսկ ասեմ, ես մի քիչ հպարտ էի երևի, կամ չգիտեմ ինչ, իմ համար նվերները ինքը իրավունք ծույլ առնել, քեղ նվերներ պետք է արդեն
Եթե ուզում է ինձ ուրախացնի, պետք է գներ այնպիսի բաներ, որ վերաբերվի իմ աշխատանքին, օրինակ գրքեր կոսմետոլոգիայի մասին կամ ինչ-որ սարքերի, սարք, ինչ-որ հետաքրքիր, որով իմ աշխատանքը կթեթևացնել ու ինձ ավելի առաջ կտանել։ Այսինքն ես Էդգարի ուժը զգացել եմ մասնագիտական առումով, եւ նաեւ ինքը մի քիչ ավելի իդեալականացնում է ինձ ու սպասում ինձանից ավելին։ Ես ստիպված եմ անում իրա ուզածները այս մասնագիտության մեջ մեկ-մեկ։ Չեմ ասի, որ ես տենց պայքարող չեմ, բանը տես չեմ սիրում, բայց իրանից շատ եմ ամաչում ժամանակ առ ժամանակ ու ստիպված անում եմ բաներ։ Լավ, լավ, ճիշտ տղամարդը պետք է ոգևորի ու երբեմն այդ բանը դառնա, էլի, թրիչքի տրամպլինը։ 5 տարեկանում եմ համալսարան ընդունվել, որովհետև ինձ համար կարևորը շատ, չգիտեմ, կյանքի նպատակի բարձրագույն ավարտել է, եւ երբ որ ես պետք է ընդունվեի, գիտեք ոնց էտապ եկավ, եղբորս աղջիկները արդեն պետք է 17 տարեկանում ընդունվեն, եւ ես ինձ չէի կարող թույլ տալ, որ գանեն, ինչ ես զգացել եմ 17 տարեկանում չընդունվելիս։ Ամեն ինչ արվում էր այդ պահին ընտանիքում, որ երեխաները բնականոն հունով գնան, հետո եկավ մի հատ հատված 25 տարեկանում։ Որ ես հասկացա, որ ազատ ժամանակահատված կա ինձ նոր զբաղվելու, ես անմիջապես ընդունվեցի համալսարան եւ իրավունք ունեի ընտրել իմ սիրած մասնագիտության ուղղությունը, այլ մի բան, որ կօգնի աշխատանքիս։ Ու արդեն ես, քանի որ նաեւ նկարում էի, իհարկե կուզեի բժիշկ կամ ասում եմ բան ասել, բայց ընդունվեցի բան կերպարվեստի տեսաբան, տեսություն եւ պատմություն բաժինը, մշակութաբանություն, ու դա ուղղորդեցի դեպի իմ մասնագիտություն, արդեն եղած մասնագիտություն։ Ու շատ ուրախ եմ, որ հենց տենց հիմա արդեն շատ ուրախ եմ իմ ուղու համար, բայց այդ ժամանակ ինձ անթա թվում էր ես նորմայից դուրս եմ։ Աշեն, այ հետաքրքիր մի փաստ, կորոնավիրուսը եկավ, տարածվեց ու ոչ թե միայն մարդկանց մարմիններում կամ օրգանիզմներում, այլև մեր իրականության մեջ, որպես նոր երևույթ, որի հետ ինչպես բոլորը նշում են, պետք է սովորել ապրել եւ գտնել, հա, նրա հետ համակերպվելու, նրա հետ ապրելու տարբերակները։ Բայց կորոնավիրուսը նաեւ ընդգծեց մի շարք մասնագիտություններ, որոնք կարծես դարձան անօգուտ։ Ես այդպես չեմ կարծում։ Ես այդպես չեմ կարծում։ Բայց դա ինչ-որ արդեն գոյություն ունեցող տեսակետ է, նաև ուսումնասիրությունների եւ ստատիստիկ տվյալների հիմքով, հա, այդ կարծիքը։ Եվ դիմահարդարումը ցավոք սրտի մտնում է այդ մասին։ Այդ շարքում է, այո։ Ես ճիշտն ասած, այնքան լավ հարցեր ես տալիս Նազեն ջան, երևի թե դժվար լիներ ինձ ինչ-որ կերպ ասել ուրիշ տեղ կամ չգիտեմ ուրիշ առիթով, բայց ես երբևէ իմ մասնագիտությանը չեմ վերաբերվել որպես իմ ամեն ինչ, որովհետև ես ի սկզբանե հասկացել եմ, որ դիմահարդարումը 4-րդ կարգի անհրաժեշտության մի բանն է, ընդհանրապես էմոցիա է տալիս։ Ես ոչ հաց եմ թխում, որ մարդկանց կերակրեմ, ոչ բուժում եմ, ոչ իրավունքներին եմ պաշտպանում, կան առաջնային մասնագիտություններ։ Եվ դա գեղեցկությունը առաջնայինն է, աշխարհում։ Այո, առաջ գեղագիտական ընկալումը, արվեստը։ Հիմա հիշում եմ դիմարդարման պայման ասենք, բարձրագույն արվեստների շարքին դասենք, բայց դա էլ իր ձևի մեջ, իր կերպի մեջ արվեստ է։ Նազին ջան, իհարկե ես ամբողջ ընթացքում պայքարել եմ, որ դիմահարդարումը որպես նկարչության որևէ ճյուղ համարվի գոնե, մշակույթի ճյուղ, որովհետև պետությունը լուրջ չեր ընդունում, որ մենք լուրջ աշխատանք ենք անում, կտավը փոխել ենք դեպքին, որ ով շնչում է, ով որոշում է քո կտավը ինչպես դիտվի, հաճախորդը է, որ որոշում է մեր կտավը ինչպես ընկալեն մյուսները, իր միմիկաներով փոխում է մեր նկարը, եւ ինքը շատ լուրջ աշխատանք է, ես ասեմ, լուրջ պատասխանատվությամբ եմ աշխատում, բայց նաեւ հասկանում եմ, որ պետք էր, ինչի համար եմ սա ասում, երբ որ հարաբերությունների մահարդարներ, ոլորտի մեջ, ես իմ բարքագիծը միշտ պահել եմ այնպես, որ բա որ վաղը չլինեմ դիմահարդար, այս մարդկանց էլի պետք է հանդիպել։ Եվ դա է։ Ինչ։ Ինչ կլինես, եթե չլինես դիմահարդար։ Հոգեբան, դա միշտ պետք է, հոգեբան, միշտ մարդկանց պետք է, պետք է տարբեր, ու հոգեբանության բոլոր ճյուղերն են հետաքրքիր, ամեն մեկը մի խնդիր ունենում, մի քիչ վրա sense ու բան, էներգիա վերցնելու բաթ հատկություն ունի, քո վրա էս վերցնում բոլորի բարձ ճակատագրերը, բայց նաև կարողանում ես երջանկություն է, որտեղ ես շատ եմ կարթում այդ ուղղությամբ ու նաև ուսումնասիրում եմ,
Եվ հասկացել եմ, մարդս մարդ լինի, ամեն մասնագիտության մեջ լավ կլինենք։ Աշխեն, բայց այ հետաքրքիր բան ես ասում։ Դու ուսումնասիրելով հոգեբանություն ընդ որում ոչ միայն տեսականորեն, այլև կոնկրետ գործնականում քո բոլոր այցելուներին դիտարկելով, չէ՞ որ իրենց դեմքը առաջին հերթին իրենց հոգին է, որ արտացոլվում է այս կամ այն արտաքինով, այս կամ այն կնճիռով, իր լացած արցունքային ակոսով, հա, կամ չգիտեմ, ապրումները, գիշերը չքնել, ամեն մեկը իր կյանքերով։ Հետաքրքիր տարբերություններ ունեն եվրոպացիները եւ հայերը։ Ես կխնդրեի, որպեսզի դու քո դիտարկումներով առանձնացնես, կանանց մասին ենք խոսում։ Իրենց հոգեբանական Հոգեբանական, եթե ազնիվ լինեմ, եթե իրոք ազնիվ լինեմ, ուղղակի չգովեմ մարդկանց, պետք է ասեմ, որ եվրոպացիները իրենց ուրախությունն են անընդհատ ընդգծում մեյքափի մեջ, իսկ հայերը քողարկում են հոգսը, քողարկում են, այսինքն նստելուց արդեն մեր հաճախորդը չի ուզում դիմացինը տեսնի իր ինչ-որ մի բացը, Դարդը դարդը, դարդը, դա մենք մեր աչքերում է։ Եվ այդ է պատճառը, որ հաճախորդը ավելի ուշ է գոհանում, քան եվրոպացի։ Եվրոպացին երկու հատ գծով ուրախ է, իսկ հայի գիտական շատ ճիշտ լինի։ Ուր ես Նազենի, ուր ես։ Ես մերա եվրոպացի երկու հատ գծով արդեն ուրախ է արտահայտությունը Այո։ բնորոշ Ե ընդհանրապես եվրոպաց ես շատ եմ սիրում եվրոպացի ընդ որ մանհատների պարզ է որ ոչ բոլորն են այդպեսին բայց հիմնական ռուսներն էլ ունեն այդ շատ փոքր բանից լիարժեք ուրախանալու կարողություն Եվ շնորհակալ հա չեն ալարում այդ բառը մի քանի անգամ տարբեր կերպ արտասանել, գրկում են, չեն բավարարվում, ասում են, չեն բավարարում, ձեռքը տեմպում, չեն բավարարվում, այսինքն մենք հայերս մի քիչ ավելի լուրջ ազգ ենք ինձ թվում, բայց այդ առումով Դարդոտ, դարդոտ, բայց ասա որ այն հարսանիքի կամ ուրախության ծննդի ամենաուրախ պահին, որ էսպես սպարում է, մեկ էլ հիշեց կարևոր մի դարդ, որը ենթադրեք ու գնաց։ Ամենք մի քիչ զարացնող, ես ինքս իմ վրա էլ կարող եմ ասել, ես պայքարում եմ իմ դեմ, իմ վատ հատկությունների դեմ, այդպես մի քիչ լուրջ լինելուց դեմ, բայց դա իմ մոտ գենով է գալիս, մի քիչ էլ գիտեք ինչ ունեմ, Նազեն ջան, մայրս ռումինացու խառնուրդ է, այո 25% ես մի քիչ արյունիս մեջ խառնուրդ ունեմ, եւ երբեւե չի փաղաքշել, տենց հատուկ գուրգուրել մեզ, մենք սովոր ենք այդ խստությանը, որ արա այս ժամ Արայն ժամին են հայ պլյուս հատկությունը մի տեսակ սենց շատ չորացել էր ինձ, ես ինչ որ կամ հիմա որ փորձում եմ լինել բարեկիրթ, այդ մի քիչ աշխատանքի արդյունքում է, ես անընդհատ իմ վրա աշխատում, ես ընդհատ ու այդ հարսանիքներում ես ժամանակ հարսանիք ժամանակ զգում եմ, որ ուրիշ տեղ եմ գնացել արդեն, ու այդ լավ չի, լավ չի, պայքարում եմ դրա դեմ։ Այստեղ հայկուին գրել է ձայնով ծիծաղում եմ, չէ՞ դե մենք ունենք էլի այդ մեր ուրախությունը անպայման համեմելու խորը դարդի բիբարներով, բայց դե իմա, ըndորեմ, որ ես էլ եմ այդպիսին։ Խնդիրն այն է, որ ես էլ եմ այդպիսին, բայց ես ինձ էլի վերադասարակում եմ, հետ եմ բերում, հահղկում եմ ու փորձում եմ իմ ամեն բարքյանի համար իմ շնորհակալությունը ասել ոչ միայն դիմացինիս, ով որ դրա առիթն է եղել, այլև Աստծուն, որովհետև հաջորդ քայլին չգիտես ինչ կլինի հետդ։ Այս բանին լավ է շնորհակալությունը տասնել։ Պետք է հասնել ասել, ու չզլանալ ասել։ Անընդհատ պետք է ասենք, պետք է բարձրաձայն սիրենք, բարձրաձայն։ Օրինակ ես շատ ժլմենտների արմով եղել եւ իմ ընտանիքում եւ, բայց սխալը ես շատ եմ հիմա փոխել դա։ Երևի ահագին աշխատել եմ դրա վրա ու չգիտեմ, երևի դա նկատելի է։ Արդեն էլի առաջվա Աշխենը մոտ 19 տարեկանի ու հիմիկ բավականին տարբերվում է։ Աշխեն, իսկ ասես, խնդրում եմ, այ դու նշեցիր, որ Ամերիկայում շատ աշխատում են, ըստ գոնե Լոս Անջելեսի մասին խոսենք, ու երբ որ երեկոյան ինչ որ տեղ են գնում, երբեմն անում են ավելին, քան պետք է, որովհետև հազիվ մի տեղ են դուրս գալիս։ Ես իհարկե կարծում եմ, որ հիմա կենցաղները շատ տարբեր չեն աշխարհներում, երկրներում։ Մեզ մոտ էլ։ Հա, աշխատ 24 ժամ աշխատողը աշխատում է, ասինքն ոչ մի տարբեր
դուք բոլորդ նույն կերպ ենք աշխատել գիշեր ցերեկով։ Հենց այդ, բայց ինչն էի ուզում հարցնել, այ երբ որ դու գնում ես ինչ-որ հատուկ իվենթի, գեղեցիկ իվենթի, դու նայում ես դեմքերին ու դու տեսնում ես, չէ, որ տարբեր մարդիկ են արել նրանց դիմահարդարումը, կամ տարբեր ուղղություններ են օգտագործված, չգիտեմ, տարբեր, այսինքն դու կարդում ես, չէ, դեմքերի դիմահարդարումից տվյալ երկրի նկարագիրը իրենց կանանց։ Պայման, իրենց կենցաղը ասես տպված լինի, նպատակը, միջոցառմանը գալու սպասելիքները ամբողջը մեկապի մեջ տպված են, որովհետև ես այնքան հետաքրքիր նաև մեր հայ հաճախորդների մեջ ասեմ, եթե նստում են աթորեն օրը 10 հոգի գոնե, չէ, հայ անախքին մեր կյանքում, այսօր այդպես չէ, մի քիչ 10-ից հերթականությամբ երբ որ անցնում ես, դու պետք է անպայման ուրախալի լինես, թե նպատակը որ է այդ մեկապի ինչի համար է տանելու։ Երբեմն տանում են հաղթելու, երբեմն տանում են նկատվելու դեպքում անշնորհք չերևալու, երբեմն տանում են ագրեսիվություն, երբեմն տանում են բարություն, այսինքն այդ ամեն ինչը ես իրեն անընդհատ փոխվում եմ ու շատ ուրախալի եմ։ Իսկ ազգերի մեջ, որ գնում եմ այո միջոցառումների, ազգային ավանդույթներն էլ խցկված այդ մեյքափի մեջ, սևականների մոտ այդ վառ աֆրիկյան գույները, ու գիտեք, այն մենք որ մենք հայերս մի քիչ որ փակ երկիր ենք եղել ի սկզբանե, հա, այս այն ամենահարմատներից գալուց, միջեթե գոնե էս են հետո ենք բացվել, բանը մի տեսակ օտարներին նայում ենք շատ ավելի լավը, տենց ա թվում, թե օրինակ ես հիմա կասեմ, բայց դա ճիշտ չի, որովհետեւ երբ որ դու օտարների մեջ ես, դու հասկանում ես, որ ամենալավը մենք ենք։ Ես այդքան երաշտություն, այդքան տարբեր խոսակցություններ, լեզուներ, ականջիս պատտվում անընդհատ, ակամայից գնում եմ դեպի հայկականը, անգամ սրճարանում նստած, ինձ հետաքրքիր է, մենք ստեղ ենք գնահատում, ու ափսոս է դա ստեղից ասել, ես կուզեի դա նաև Հայաստանում լինեի լայվի ժամանակ ու ասեի, որ չթվար, որ այստեղից եմ ասում, բայց մենք դրսում ենք տեսնում ինչ լավն ենք մենք մեր բոլոր դարդերով։ Ես ուզում եմ ասել, որ մենք ոչ թե լավն ենք, այլ մենք այնպիսին ենք, ինչպիսին կանք, եւ այդ կանքի մեջ կա եւ շատ լավը, եւ անտանելին, եւ զզվելին, եւ հիացողը, եւ ոգեվորողը, եւ կառուցողը, եւ քանդող անշնորհակալ ապիկարը, եւ կա բան, գյուտարարը, լավ գիտնականը, ընթերցողը, եւ կա պարապ ձախտշի վրա նստողը։ Այդ ունենք, ուղղակի էստեղ ես ոնց ես ուզում տեսնես, ուզում ես լավը տեսնես, երբ որ դու հեռու ես, ուզում ես լավը տեսնես, ներսում ես հասկանում, որ այս սրա համար են ձեզ տենց, ներսում երբ որ աղբթափողին ենք տեսնում, այ հիմա այ դրա համար են մեր հետ տենց վարվում, մենք ամեն ինչ ունենք, երևի շատ հին ազգ լինելուց այդ ամեն ինչ ունենք, մեր ուսուցիչները անընդհատ մեր կողքիններն են, հենց մենք հատուկ ուսուցիչների կարիք չենք ունենում, բոլորը մեզ դաստիարակում են, բոլորը անընդհատ դաստիարակում են, գիտեմ։ Աշխ, վերադառնանք մեր օրեր, եւ մենք միշտ ասում ենք կինը, գործարար կինը, գործունյակ կինը եւ տնային տնտեսուհին։ Ես միշտ գտել եմ, որ տնային տնտեսուհին, որպես այդպիսին, ամենածանր աշխատանքն է տանում, թող ինձ ներեն ինչպես 1000 տեղ աշխատող մարդիկ, բայց երբ որ ես տանն եմ, ես ցավոք սրտի նույն ակտիվությամբ անում եմ տան գործը ու շատ ծանր գործ է դա, մանավանդ երեխաներով եւ այլնում։ Դու ինչպես ես հասցրել ու հասցնում Նազրին ջան, ճիշտ հավասար բաշխել եւ արտաքին աշխատանքը եւ ներքին ընտանեկան։ Նազրին ջան, կախումա գիտես, հա, չի կախումա, հիմա ասեմ, ուրեմն երջանկություն ինձ, որ ես ամուսնացա այնպիսի մի ընտանիք, որտեղ ինձ օգնեցին շատ, մայրը, հայրը Էդգարի շատ օգնել են երեխայի դաստիարակության հարցում են, նաև իմ մաման, որ որդեգորույս կիներ եւ ցավը, ցավը փարատում էր հենց իմ տղայի խնամքի մեջ, տղաս 16 այն ժամանակ, երբ կորավ, հեռացավ մեր տան ամենակարևոր մարդը, եւ այդ տարվա մեջ ոնց որ մի խոսքով մամաս շատ է օգնել, սկեսուրս նույնպես, փարքասու ես կարողանում էի օգնության կանչել, նաեւ դա լավ չի, բայց կին ով դայակություն կաներ ու նաև տան գործերում ինձ կոգներ, դե քանի ինչի լավ չի, եթե պետք է, պետք է, ուրեմն ուզում ասեմ ժամանակով բացակայում է տանից, բայց դրա մեջ նաև լավը ասեմ որն էր, երբ որ ես գալիս էի տուն ու ամեն
տան գործերը արված է լինում, իսկ երեխաները միշտ ինձ տեսել են ավելի լավ տեսանկյունից, որտեղ ես խաղում էի կամ սիրում էի, այսինքն սա մի արա նա մի արա տարբերակները չեն տեսել ինձանից, եւ այնքան հոգնած եի գալիս, որ ալարում էլ էի դա ասեի, բայց էլի ասեմ, Էդգարը շատ աջակցել է, իր համար խնդիր չէր, որ այսօրվա ճաշը իր երազանքի ճաշը չի։ Մենք դա հարցը լուծել ենք կամ դրսում, կամ իմ մամայի տանը, կամ իր մամայի տանը, ու տենց ինձ շատ են օգնել, եւ նաեւ ունեմ ես հարց եղբորկին, այդ հենց այդ եղբորս կինը, ով իմ երեխաներին ինձ մեկ-մեկ ես ինձ նայում եմ, ասում կարող են ինձանից շատ ասիրում, տենց չի լինի, տենց ինձ պահել է հերիք, չի օգնել, մեկ էլ իմ երեխեքին ա պահում, տենց ես լավ ընտանիք եմ ունեցել, այսինքն ասենք ողքերից անընդհատ օգնել են, ու այդ կենցաղային խնդիրները չենք դարձել մեծ դժվարություն, բայց իհարկե ես շատ մի օր, որ ես եմ արել, հասկանում եմ դա ինչքան լուրջ է, ինչքան ժամանակ ան ձեռքերս էլ վնասվում, հասցրել են երևի Էդգարի վերաբերմունքից, որ քիչ ես դու արել տարբերակներ աշխատում, լավ ենք եղել էլի այդ տարիներին, ուրախ հասել ենք։ Աշխեն, բոլորը միշտ ունենում են երազանքներ, մանավանդ լինի դիմահարդարման ոլորտը, լինի դերասանական, այսինքն entertainment-ը, հա, որևէ ցուցադրական ասպարես, միշտ ունի երազանքները կապված հանրահայտ մարդկանց հետ, ու Ամերիկայում որպես կանոն դա կարող է լինել այսպես, կամ Եվրոպայում, հա, երբ որ ինչ-որ կարևոր մի իվենթի երևույթի համար ձեզ հրավիրեն ու ասեն, այ չգիտեմ ով է գալիս, չգիտեմ, Շարլիզ Տերոնին պետք է անել մեյքափ։ Եղել են դեպքեր։ Այդ մասշտաբի չէ, բայց հանրահայտ մարդկանց, այո, այստեղ այնքան հեշտ է այդ ամեն ինչը, պետք է հեշտ են գտնում քեզ, հետո այստեղ կոնկրետ Լոս Անջելեսում գործարար հայկանայական, ովքեր բրենդեր են ստեղծել, օրինակ ինչպես Dose of Color, ինչպես Patrick Tan եւ նման շատ, բայց որ խորանում ես, տեսնում ես բավականին բաների մեջ հայերը իրենց լուման ունեն կամ հենց ամբողջը իրենց հետ է կապված, եւ այդ աղջիկները անպայման մի sense մի ճյուղ են, հային աջակցեն։ Ես որպես նոր մեյքափ արտիստ, այո, ինձ լուրջ ֆիրմաներից առաջարկներ եղել են, նաեւ մի L այդպես ժուրնալ կարետերից հրավիրեցին մոդելների հետ աշխատելու։ Այստեղ այդ ամեն ինչը շատ ավելի հեշտ է ստացվում, բայց ավելի պատասխանատու, որովհետև տվյալ մարդիկ լուրջ փորձ են ունենում իրենց կյանքում, եւ այդ առումով վախ են, միշտ է, ասի վախ բառը չեմ ուզում օգտագործեմ, բայց թրթռում է, որ հանկարծ ինչ կանեմ ես։ Այո, ես մի քանի օր հետո էլ մի հատ շատ լավ պրոյեկտի պետք է մասնակցեմ, ինձ թվում է աշխատանքը ստեղ շատ է գնահատվում, ու առանց որևէ այդպես անհատները ճիշտ է սկիզբ անում են, բայց հետո ինքդ կարողանում ես արդեն գնալ առաջ, ոնց որ այստեղ լոնքերով լինի, Հայաստանում քայլերով, բայց Հայաստանի քայլացի հաշվին այստեղ լոնքերը ինձ թվում է կկարողանամ, եթե մեծ չլինեմ, նայած որ ոլորտում կոնում հուսով եմ, բայց որոշ մեկ սպეციფიկ ոլորտներում ավելի դերասանական կամ բան, իհարկե լոնքը բարդ է, լեզվամտածողության հարց կա, դիալեկտի հարց կա, եւ ես լեզվական խնդիր ունեմ, ինչքան էլ ես անգլերեն հասկանում եմ, իմ հարցերը կարողանում եմ լուծել, բան, բայց նաեւ դա շատ այս պահին խանգարող էլեմենտ է ինձ համար ամերիկյանելու համար, բայց ես կօրինակ ուզեի շատ Ջենիֆեր Լոպեսին կսեի, որովհետեւ ուզում եմ ինքը ինչքան էլ մեծանա, ինքը իմ համար մնում է հետա, ոչ այն է, դա տենց բաներ չեմ քննարկում, որպես կին։ Ինչ հետաքրքիր դեմք ունի Ջեյլոն, շատ ենթարկվող եւ միևնույն ժամանակ ընդգծված անհատականությամբ, ինքը ինչպես խարիզմատիկ է շատ, չեմ կարող ասել խարիզմատիկ է թե ոչ, բայց որ անհավանական էներգիան ունի, բեմական, ու Եթե ինչ չեմ սիրում, չեմ սիրում, որ մենակ մեյքափի մոդել լինի, Նազնի ջան, չեմ ուզում, ուզում եմ ինքը ընդհանուր կերպար լինի, ամբողջական պերսոնաժ, այո, ամեն ինչով ինքը լրացնի այդ մեյքափը, դա չլինի առանց մեյքափ ինքը ոչ մի բանի պետք չունի տարբերակից, չէ, ես ուզում եմ, որ ինքը աշխատածը, իր անցած ճանապարհը, բան, իմ համար էլ դպրոց լինի, ես հաջախորդին սիրում եմ, երբ որ ինքը ինձ սովորեցնում է, ցանցանում եմ, որ ասպարվում եմ անընդհատ տալուց,
Աշ, այստեղ հետևում իմ գրապահարանն է, այդպես մոզաիկայով հավաքած իմ տարիների գրքերը, ծնողներիս գրքերը, քույրերիս գրքերը եւ իհարկե առավելապես հիմա իմ ձեռքբերումներն են այստեղ, բայց ես միշտ գտնում եմ իմ հոգուն ու այդ պահի հետաքրքրությանը հարմար որևէ գրականություն իմ պահարանից։ Դու քո պահարանն ունես արդյոք, թե եւ ինչ գրքեր ես նախընտրում, մասնագիտական, ինքնակենսագրական, չգիտեմ, գուցե լեզուն զարգացնելու։ Իմ շատ փոքր, նաև ամերիկայում կարող եմ ասել, որ այդ հատվածը չունեմ, Հայաստանում մի փոքր ունեմ։ Հիմնականում վերջին տարիներին ամբողջ ուժը տրված է եղել մասնագիտական գրքերին, որպեսզի կարողանամ իրականում մոդայի պատմության հետ կապված, որտեղից է գալիս, ինչքանով է արդիական, ուր է գնալու, արդյոք բաղադրելու կամ այդ նմանատիպ հարցերի պատասխաններ։ Եվ ական ընտանիքներում իմ մասնագիտության կիրառման եւ զարգացման հետ կապված գրքեր։ Հետո եկավ մի պահ, որ որոշեցի, որ պետք է կարդամ նաեւ այդ ամեն ինչը առաջ գնալու ճանապարհին հոգեբանական գրքեր, որոնք նաեւ բիզնեսում են օգնում։ Այս վերջին գրքերից վանականը, որ վաճառեց Ferrari-ին, այդ կարդում էի։ Ռոբին Շարմա։ Շատ նման գրքեր եմ կարդում, եւ հիմնականում պատմությունն է, թագուհիների կյանքեր, կենսագրական, այդպես բաներ եմ սիրում կարդալ։ Դրանք իհարկե Նազենջան քո հետ գրքերով համատվել չի կարելի, ինձ թվում է։ Ես ես գրքերը մի մասը դրել եմ, որ անպայման աչքիս առջև այնքան տեսնեմ, որ մի օր անդրադառնամ դրանց, ընդ որում հավատքի ուժին առնչվող գրականություն ունեմ շատ լուրջ, մեր եկեղեցաշինության, ճարտարապետության, պատմական փաստերի, եւ քանի որ ես դպրոցում չեմ անցել կրոնի պատմություն եւ հայոց եկեղեցու պատմություն, ես ցավալիորեն հիմա նոր լրացնում եմ իմ բացը, ու իհարկե մի կյանքը չի բավարարի, որպեսզի ես սովորեմ։ Ես իբար բարեբախտություն, գիտես նաս, գիտես ինչ եղավ, ես որ ընդունվեցի ինստիտուտ ու արդեն 10 տարիքում 25 տարեկան էի, ինձ բախտ վիճակվեց ուսումնասիրել մի շատ լավ դասախոսի հետ եկեղեցու ճարտարապետություն, հայ եկեղեցու ճարտարապետություն, ես բականին բաներ չգիտեի մեր, եւ ընդհանրապես մեր եկեղեցության հետ կապված այդ մի քանի տարին գոնե դրանով եմ զբաղվել, ու այնքան ուրախ եմ, որ հենց այն փաստը, որ ինչու մեր եկեղեցիները գունավոր ապակիներով պատրաստված չեն, նկարված չեն, այլ գրված են, հենց այդ հարցի պատասխանը հավատքի ուժի հետ կապված վրացի, դրա համար եմ ասում։ Օրինակ ես երկար տարիներ մտածում եմ, ինչի՞ մեր եկեղեցիները դրսի եկեղեցիների պես գեղեցիկ չի, որ գնաց դա տոն լինի, այլ ոչ, մեր մոտ մի հիսա այսպես բան կար, խորություն, մոխրագույն, այդ մոմավառության կետը, բա այդ հարցերի պատասխանները ես կարողացա ստանալ այդ դասախոսից հետ այդ տարիներին, ու քո հաղորդումները հավատի ուժը, համի ուժը, այդ ուժը օգտագործում է ընդհանրապես մարդուն կերտելիս եւ դաստիարակելիս։ Այնքան ես ուրախ եմ, ես ուղղակի երևի վախեցել եմ շատ ավելորդ արտահայտվեմ, բայց ես այդ սխալը սկուղեմ։ Ես չէ, դու շատ ծիրուն արտահայտում ես, ու ես շատ շնորհակալ եմ։ Դու ուղիղ կապ ես մարդկանց համար, առանց թերթերը թերթելու գոնե մի ժամվա մեջ բավականին լուրջ ինֆորմացիա վերցնեն մեր ինքնության մասին, գոնե մենք ով ենք այս աշխարհ, ո՞նց ենք եկել, ուր ենք գնում, ինչի ենք հավատում, ինչի ենք քրիստոնյա, ինչ ենք հենց այս հավատը պետք է լինի աշխարհի հավատը, ինչու ենք կամ առհասարակ ինչու ենք մենք։ Եվ ես սենց շատ ուրախ եմ, որ նաև ունեցել եմ լուրջ ուսուցչուհի գրականության, ով դրեց այն քարը, որ ես իմանամ խեմ հայ եւ ընդհանրապես հայ գրողներ շատ լուրջ ուսուցչուհի, գիտես, կարող եմ նաև ասել, Շաքեի երևի տենց դվայորդնի հորակույրն ա եղել իմ ուսուցչուհին, Շաքեի մեր այո, Մայակյան, Շաքշայն, այո, Հրանուշ Հակոբյանի դվերնի քույրը իմ գրականության ուսուցչուհին էր, չեմ կարող ասել ինքը ինձ ինչ իրա տվել, եւ երեւի դրա պատճառով ես կարողացա ինստիտուտ ավարտել, այդքանով, այդքան իրա տվածով ես հասցրեցի ավարտել այդ համալսարանը, եւ ընդհանրապես օգնում եմ շատ ապրելուց, շատ։ Ինչ լավ բան ասացի։ Ես քեզ ասեմ, որ Բայազետցիները, որովհետև Սարուխան եկած մարդիկ էլ, չէ՞, էլի հին Բայազետից էին, իսկապես եղել են շատ ուսուցչական ու կրթական,
ոլորտի ներկայացուցիչներ, կրթական ու բժշկական։ Դե թերևս տարածաշրջանով Արևմտյան Հայաստանում շատ են եղել ամփոփված, ասենք ոսկերիչները առավելապես եղել են հենց Կոստանդնու Պոլսում, հա, եւ տարբեր տեղեր։ Երևի ենթադրում եմ, որ բայազեցիները եղել են շատ ուսուցչական, որտեղ իմ ընտանիքն է Բայազետից եղել է։ Պապայիս ասած վարժապետների ցեղ։ Ես այդ բախտը չեմ ունեցել, բայց ես մի հպարտանալու բան եմ երևի ունեցել, մայրական տատիկը, միակ տատիկի հետ կապված պատկերացումները իր տեղ է գնում, համարում է իրեն Մխիթար պարապետի ցեղակից։ Եվ այդ տարածաշրջան, որտեղ իրենք ապրել են, ես Սյունիքից եմ, արմատներով Սյունեցի եմ, իրանք է շատ տեղ են տալիս կրթությանը, բայց չեմ ասի, որ իմ ապու պապերը եղել են ուսուցիչներ, վարժապետեր, բայց չգիտեմ, ես իմ համար շատ կարևոր է եղել մարդու կրթությունը։ Մինչև այսօր էլ անընդհատ դրա վրա փորձում եմ աշխատել, չգիտեմ ինչ կստացվի երեխաներիս համար, համ լավա որ երեխաները այստեղ են, համ վատա որ այստեղ են։ Մի կողմից կարողանամ իրենց դարձնել աշխարհի մարդ, բայց մյուս կողմից էլ դժվար է հասկացնել ինչի ենք մենք հայ, այդ շատ լուրջ աշխատանք է։ Դե լուրջ աշխատանք է, բայց լուրջ աշխատանք է նաև այս վատ կտրտվող կապով ապահովել բլից հարցումները։ Պատրաստ ես աշխեն։ Հա՞։ Այո, երևի էլի։ Քո սիրած գույնը։ Սպիտակ։ Ինչու՞։ Մաքուր է մերևում միշտ դրա մեջ, ամեն ինչ իմ համար մաքուր է։ Եվ տվյալ մարդը գույն է դառնում։ Ընդդեմ հարթություն է, որից ազատում եմ եղածը։ Ինչից ես վախենում։ Մարդկանցից։ Մարդկանցից վախենում եմ։ Անսպասելի են։ Այսինքն, եթե իմանայիր, որ սպասելի վատություն է անում, չէիր վախենա։ Բացարձակ։ Բացարձակ, պատրաստ կլինեի անսպասելի արարքներից մարդ։ Արդյոք հոգեբանության երկրորդ խորացումը, հա, երկրորդ մասնագիտացման մեջ խորացումը որպես հոգեբան այդ բախերի հաղթահարման համար էր։ Այո, պետք բախ չգոյություն չունի, դա մեր տրամադրվածությունն է, իրականում գոյություն չունի, վախ գոյություն չունի, դու ինքդ ես որոշում, որ դա վախ է։ Հա, բայց դու նոր ասացիր, որ դու վախենում ես մարդկանց։ Այդ դե դա չեմ կարողանում համակերպել, որ չպետք է վախենամ։ Կան բաներ, որ վախենում եմ, այո, այսպես մարդկանց հետ կապված։ Ովքեր են ավելի խորը, կանայք թե տղամարդիկ։ Կանայք։ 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 Երեք անգամ էլ էի ուզում վերջ, շնորհակալություն, ստեցուն, հաջողություն։ Կանայք, մտածեց, կասկածեց, կանայք, վերջում դրեց, կանայք։ Այո։ Ովքեր են պրակտիկ, տղամարդիկ, թե կանայք։ Երևի էլի կանայք։ Կանայք։ Երկու անգամ չեմ հասկանում։ Երրորդով, կանայք։ Հատ կանայք։ Միաժամանակ կարողանում ենք 6 բան անենք, բա պրակտիկություն չի։ Անխելքություն է։ Դե հա ուսերներից ենք վերցնում, հետո ասում են՝ լավ էլ անում ես, արա միջի վերջ։ Պրակտիկը տղամարդն է, հանգիստ նստած միջի վրա։ Դու պատտվում ես հոլի նման, անում ես ամեն ինչ, եւ նա վերջում մեծավարի տալիս է իր գնահատականը, եթե բախտը դերում է դրական։ Այո։ Այո, բայց մի պրակտիկա ես ուրիշ կերպ էի հասկանում, որ անում ենք ամեն ինչ հեշտ։ Արագ ենք հասցնում վերջը տեսնել ու կազմակերպել աշխատանքը։ Աշեն, որն է այն ուտելիքը, որը գիշերը, եթե երկուսին սառնարանը բացեցիր, տեսար, պետք է ուտես։ Օլմա։ Ուտեփով։ Դրա համար իմ տանը չկա ոչ տոլմա, ոչ թփով։ Որ հա, որ այդ ճիշտ որոշում։ Որոշումի չկա, կերը փորձեմ։ Եթե տանել երկու տոլմա են պատրաստում, մեկը մեր ավանդական տոլման, մեկը սկեսուրը սպարսկահայի արյուն ունի ու իրեն սպեց համերը ավելացրած, ոնց որ երկու տարբեր ուտես, եթե դու անունը դնես տոլմա, կարող է եւ չսիրես, բայց եթե դու դնում ես որպես իրենց տոլմա, շատ համով ուտելիք է, շատ մերից տարբերվում է ահագին։
Ես ուզում եմ հիշեցնել, որ իմ հյուրն է Աշխեն Կոստանդյանը, որը դիմահարդար է, ես սիրում եմ ասել, նկարում են դեմքի վրա, եւ դիմահարդարում այդքան էլ պարզունակ մի բան չէ, ինչքան շատերին ցավոք սրտի թվում է։ Եվ դա մարդու հոգեբանության ընթերցումն է, հա, մարդու դեմքի ճիշտ շտկումն է, գոնե չփչացնելը, դա շատ կարեւոր է։ Եվ ի վերջո, կնոջ ինքնավստահությունը աշխարհը դարձնում է ավելի գեղեցիկ, ավելի բարի, ավելի հոգատար։ Ուրախ Այո։ Աշ, ինչ երաժշտության հետ ես դու զուգահեռում դիմահարդարումը որպես մասնագիտություն։ զուգահեռում Հա, ասենք, ինչ ես լսում ականջիդ, երբ նկարում ես դեմքին։ այ հետաքրքիր բան ես դեպքում ասեմ, որ կախված իմ օրվա ռեժիմից և իհարկե մենք մի ժամերով ենք չէ աշխատում, այսքան ժամ ես մեկի համար, այնքան ժամ։ Եթե ես զգում եմ, որ ես հետ եմ ընկնում աշխատանքից, ու ես միշտ նկատում եմ, որ դա ինձ անում դանդաղ ու հաճելի ականջ շոյող երաժշտություն, ես հետ արժուններս դառնում են երաժշտական, նույն տակտով են ասես թե գնում, եւ ես անմիջապես փոխում եմ որևէ ժամանակակից արագ ցնց դայների, ամեն ինչ լսում եմ, ամեն ինչ։ Երբեմն երբ որ ոչ մի բան չեմ գտնում մեր հայ ժողովրդական երգերում, այսինքն այդ ռոպեին ինձ աշխատանքից չեմ կողմնորոշում, երաժշտները խանգարում են, միակը որ չի խանգարում հայ ժողովրդական երգերն են, որը ուսանական եւ գուսանական եւ այո եւ բոլոր տիպ մեր հայ երգիչներին ինչ ասեմ, սիրում գուսանականն եմ սիրում, Շերամ եմ շատ սիրում, շատ եմ սիրում, բայց հիմա չեմ ուզում, որ այստեղ հնչի որպես մենք հայերով ենք ու հայկականը, բայց ես ուղղակի պատկերացրեցի մեր հարսանեկան դիմահարդարում անելու ժամանակ երաժշտակ դրով հայկական ֆիդայական կարևոր է, մեր մոտ անդադ երաժշտությունը կարգավորվում է, ու ամբողջ սրահով այդ ականջներից այդ երաժշտության վրա մենք ավտոմատ զգում ենք, որ պետք է ոնց որ շարժումներից մեկը լինի երաժշտությունը փոխել, որովհետև տրամադրությունը փոխվում է։ Իհարկե հարսիկների համար մեկ-մեկ շատ վատ հատկությունն է, միացնում եմ մայրիկներին բան վերաբերվող երկեր, մեկ էլ լսում ես հարսը լաց է, ես մակիաժ հետ ենք ընկնում, մի լացի աղջիկ ջան, ամեն ինչ լավ ասա, ուրախ օր ա, այդ ամենալավ բանն ա, որ քո կյանքում հիմա կատարվում ա, այս րոպեին մամայի մասին մի մտածի, մի մտածի, այդ մամաները, որ վայ աղջիկս, այդ չարություններ մեկ-մեկ անում են, բայց իհարկե հայ էստրադային երգիչներին էլ եմ շատ լսում, գիտես նա ով է մանկությանդ կումիրը, ով է մեի սիրում մանկության մեջ մերոնց ստացա լսել Նունե Եսայանը, այնքան շատ եմ լսել, այո, Նունե Եսայանի բոլոր երգերը երևի անգիր գիտեի, բոլորը գիտեի, էլ ում կարող եմ ասել, հիմա շատ հիմա սիրում եմ նոր մեր երգից Արմեն Չիկին եմ շատ սիրում, սիրուն ասել երգում եւ հայրենասիրությունն ասիր ու երգում եւ սիրուն երգում սիրո երգերը շատերին եմ սիրում, նազենի ես ախր բոլորի հետ աշխատում, բոլորին առանձին սիրում եմ, ու գիտեմ ես ասում որպես մարդ, ես ասում եմ որպես երաժշտություն, ահա երաժիշտ, դե լավ արդեն լսեցի, ինձ բավարարում է, մեր ժամանակը ցավոք գնում է առաջ, ինչպես ոնց որ թռնեմ մի անգամ այս բոլոր անունները, հա, ոչինչ, տարբեր ամեն մեկը իր ցանկն է հիմա գրում, այո, ես ուզում եմ անպայման նշեմ ուղղակի, որ Արտուր Գրիգորյանի աշխատանքն է լրջագույնս կարևոր, որովհետև բոլոր մեր երկիչներին ի սկզբանե այդտեղից եմ ծանոթացել էկրանից այնքով, եւ այդ տարիներին ես հիշում եմ բոլոր հաղորդումները երկիպետականի միջնայում էի, շատ եմ սիրում իրենց, եւ Ռոնը եւ իրեն, Աշխեն ջան, ես քեզ մաղթում եմ հաջողություն, անկախ նրանից, որ երկում լինես, անկախ նրանից, ով լինի քո դիմահարդարման բազկաթոռին նստած, երիտասարդ երազանքներով լի հարսիկ, թե տարեց իր կյանքը հետաքրքրությամբ ապրած ու կյանքից կոնկրետ բան հասկացող իմաստուն միկին կնճիռներով, թե ինչպես, ամեն դեպքում որպեսզի քեզ հետ առնչվելուց հետո մարդը գնա ավելի երջանկացած։
չեմ ասի լրիվ բավարարված, որովհետև ինքնաբավ պետք է մարդը լինի, սկզբան է, ու դիմահարդարումը չի դա փոխելու, բայց որ ավելի երջանկացած գնա։ Նազին ջան, շնորհակալ եմ շատ ու ուրախ եմ, որ այդ հատվածում մարդկանց այդ վիճակում ես կարող եմ մի բանով ավելի լավացնել ու իրանց էմոցիան ինձ հետ է գալիս ու ես պատում եմ մի ամբողջ օր։ Յուրաքանչյուր հաճախորդ ինձ համար իրոք կարևոր է լինում ու իրա այդ մի ժամանոց տրամադրությունը իմ ամբողջ օրը կարող է ապահովել, ամբողջ օրը։ Ես երևի օգտագործեմ ժամանակը, Նազին ջան, քեզ քաջ առողջություն, հարատև երիտասարդություն, գործը իրոք անմահ գործ է։ Հա, շատ չեմ ուզում, ես գիտեմ, որ ես հիմա ինչ ասեմ կարող եմ չի հասկացում, դրա համար ասեմ, քեզ շատ սիրում եմ, այդքան հերիքա։ Ես շատ շնորհակալ եմ, ես էլ քեզ եմ սիրում, հաջողություն ի սրտե ու սպասում ենք շուտապույտ վերադարձիդ։ Պայման, պայման, Պակաս ջան։ պակապակայնայս չէ։ Այ այսպիսի հետաքրքիր ինստամերկ այսօր Աշխեն Կոստանդյանի հետ, ես վստահ եմ, որ դուք շատ հարցեր ունեք նրան մասնագիտական, և վստահ եմ, որ նա կպատասխանի ձեր հարցերին, և վստահ եմ, որ դուք հետո ձեր ուղին ու ձեր փնտրտուքը կունենաք, որովհետև որքան էլ մասնագետները այս կամ այն հարցի մասին ասեն, ճանապարհը ցույց տան ճանապարհը, մենք միևնույն ինքներս են գտնում և ինքներս ենք որոշում, թե որ ճանապարհով գնալ, և երևի կյանքի հմայքն ու քաղցրությունը ինքդ քեզ ճանաչելու մեջ է, ոչ թե անընդհատ ուրիշների հորդորով այս կամ այն փաստը անելու կամ ընտրելու մեջ։ Ձեզ շնորհակալություն, որ մինչև այս պահը մեզ հետ էիք, և Աշխենին շնորհակալություն իր օպերատիվ կերպով համաձայնության համար, որովհետև ժամային տարբերություն կար ու այդ ժամային խնդիրը մենք փորձեցինք արագ լուծել։ Իսկ վաղը իմ շատ սիրելի ուրբաթն է, ես ունենալու եմ անակնկալ ձեզ համար, իմ սիրելի երիտասարդ տաղանդաշատ հետևորդներ, 4 գիրք, վաղը ուղղակի մեր լավ սիրելի ընկերուհի Ասատրյան Collection-ի հիմնադիր Լիլիթ Ասատրյանի կողմից ես ձեզ նվիրելու եմ 4 հետաքրքիր գեղարվեստական գիրք։ Այնպես որ սպասում եմ ձեզ, գրավեք ուրբաթ օրվա ինստամերկյան ամրոցը ձեր տաղանդով։ Կհանդիպենք վաղը, բարի գիշեր, մնացեք լավատես։